Բարի լույս։ Երբ 1924 թվականի մայիսի 22-ին Միշա Ազնավուրյանը Փարիզի քաղաքապետարանում որոշում է անվանակոչել երեխային, աշխատակիցը վեր է ցատկում տեղից։ Հարցնում է. «Ինչ-ինչ, Շահնուր Վաղինակ Ազնավուրյան, դա ինչ կապ ունի, ինչ կապ ունի Ֆրանսիայի հետ»։ Գուցե Շարլ ոչ ոք չէր կարող մտածել, որ հայ գաղթականների ընտանիքում ծնված փոքրամարմին, հաճախ հիվանդացող, եթե երբեք Բաքում չխաղացած ու միայն կինոյով հետաքրքրվող Շարլին վիճակված էր դառնալ աշխարհի ամենահայտնի ֆրանսիացիներից մեկն ու գերել ամբողջ աշխարհը։ Երեք աշխարհահռչակ Շանսոնյեն դարձավ 87 տարեկան։ Մի առիթով Ազնավուրն ասել է. «Իմ երկերին գալիս է եւ 7 տարեկան երեխան, եւ 90-ամյա ծերունին գալիս են, որովհետեւ գերում է կոնկրետ մի երգը, կոնկրետ մի բառը, մի նոտան. Այս առավոտ ամեն ինչ մեր եթերում նրա մասին է, բոլորս կարդալու ու երգելու ենք Ազնավուր, մենք այս առավոտ շատ ենք»։ Բարի լույս։ Մեր տաղավարում են Իվետա Մուկուչյանը, Հայ Սուպերստար 4 նախագծի անդամ Հայկ Պետրոսյանը, Հայ Սուպերստար 4 նախագծի անդամ Գևորգ Կարապետյանը, Դուդուկի նոր ընտրյալներ նախագծի մասնակից հաղթող։ Ինչն է ձեզ գերել, որ բառը, որ նոտան Շարլ Ազնավուրից, երբ ծանոթացաք նրան։ Ինձ գերել է ամուղ բառը եւ լյա նոտան։ Ես ճիշտ ասած, որ փոքր է, Ազնավուր ահա որ չէի սիրում, ահա որ ու ինչու չէի սիրում, որովհետեւ մայրս լսում էր Ազնավուր եւ հուզվում էր, ինչպես շատ-շատ կանայք։ Ես էլ փոքր երեխայի մտածում էի, այ մեր տեսով այս մարդը մամայից լացացնում է ու չէի սիրում իրան։ Մամաս ասում էր, կմեծանաս, կհասկանաս, դու բան չես հասկանում։ Երբ հասկացար։ Ես սկսել եմ Ազնավուրը լսել, սիրել ավելի շատ, երբ գնացի Փարիզ սովորելու, արդեն լեզուն հասկանում էի։ Եմ տեքստը շատ կարևոր է Ազնավուրի երկերում։ Այդպես կամաց-կամաց սկսեցի շատ-շատ սիրել եւ դարձա մոլի երկրպագու։ Կա մի երգ, որ Ազնավուրի երգացանկում հենց քոնն է։ Սիրուց մեռնեմ եւ երբ սիրում ես ինձ։ Ես այդ բախտ ունեի Վարդան Պետրոսյանի եւ Հայ Պետրոսյանի հետ մեր համերգի ժամանակ, Աֆիջանը, որ Ազնավուրի համերն էինք տալիս, այդ հայ երգերը հայերեն լեզվով երգել առաջի անգամ, ու դարան իմ երգերը, իմնա, դա։ Երբևէ գոնե հայկական հերոստատեսությամբ չէինք տեսել, որ Ազնավուրի երգը դուդուկով կատարեին, բարդը էր։ Նախ ողջունում եմ ձեզ։ Բարդը ամեն ինչն էլ իր բարդությունն ունի, ամեն երաժշտությունն էլ իր բարդությունն ունի, բայց դե չէի ասի, որ այդ լաբոեմ ստեղծագործությունը դուդուկի։ Դե որոշ մասնիկ, որոնց շտրիխներ, որ հաշվենք, ասենք դուդուկի վրա մի քիչ այդ նոտաների խաղիկներ կան, ասենք ֆորշլակները, բան, ասենք դուդուկի վրա մի քիչ բարդեր, բայց եթե գործը սիրով ես անում, նվիրվում ես այդ գործին, ու երբ որ շատ սիրում ես տվյալ երգչին, համաշխարհային շանսոնյե մեր Շարլ Ազնավուրին, ինձ թվում է չի կարան ես լինի, որ ասենք վատ ստացվի էլ այդ գործը, դրա համար ես ընտրեցի այդ ստեղծագործությունը, նորագեցի։ Տերն ինձ տվեց աչքեր եւ ասաց՝ «Նայիր», ես շատ նայեցի, ոչինչ չտեսա, տվեց սիրտ, ասաց՝ «Եղիր ուշադիր», ուշադիր էի, բայց մի օր կորցրի այն, մոռացա։ Շարլ Ազնավուրի տողերն են։ Առաջարկում եմ այս առավոտ ավելի քիչ խոսել, ավելի շատ կարդալ եւ երգել։ Ես եթե թույլ տաք Իվետայից սկսենք, ուրեմն Իվետան քիչ առաջ այդ համերգը, որ ասեց, որ ժամանակին փայլուն կատարեց երգում, շատ դժվար երգ, Պերջ Թուրաբյանը, որը եգիպտահայ է, բայց բնակվում է Ամերիկայում, ինքը Ազնավուրի երգերը թարգմանել էր հայերեն, բայց Ազնավուրի երգերը մինչ այդ թարգմանվելն ուղղակի ինքը թարգմանեց հանգերով, ավելի երգելու համար հեշտ։ Եվ Ազնավուրին նույնիսկ տեսել էր հանդիպել թույլատվություն, որպեսզի արդյոք կարող են երգել եւ այլն, համաձայնվել էր։ Եվ այդ համերգը, որ քիչ առաջ ասում էր Իվետան, ուրեմն հայրս էր, Իվետան, երկու համերգից մեկին նաև Ռաֆին մասնակցեց Օանյան, եւ ես էի, դաշնակարն է Սամվել էր, սուպերստարն էր։ Մի խոսք, շատ այնպես հետաքրքիր համերգ էր ինքը, որովհետեւ համ ընթացքում Ազնավուրի մասն էինք պատմում, Պերջ Թուրաբյանն էր երգում, մոռաց ասում էր ուզում։ Համ հայերեն էինք երգում իր երգերը, նորույթ է դա, միցակ թվում է, թե անդուր կլինի, չէ մենակ ֆրանսերեն, բայց շատ լավ է։ Սովոր է ականջում ֆրանսերենի։ Կատարողից է կախված, ինձ թվում է։ Օրինակ ես չերգեցի հայերեն, ես վախեցացի, իմոտ ես ֆրանսերեն եմ ավելի լավ զգում, էլի։ Մի խոսք, այդ համերգը եւ այդ համերգը, այդ այդպես ասեմ, այդ համերգը սկսում ենք Պոպուրիով, Ազնավուրի երիտասարդ շրջանի աշխուժ երգերը իրար կպցրած, Սամվելը սկսում էր սենց։ Գալիս էր, սկսեց դաշնակարներ, գալիս սկսում էր սենց։ Հետո ես էի գալիս,
ու երգում էի. Բարաբարա բադամ պաբադուբա բիմարա պարաբարա բդիմարա բադամ պաբադուբա պարաբադա պապայրա բադաբա Moi certains soirs quand je m'ennuie Je connais un coin dans Paris Où l'on se rencontre entre amis pour faire jam Chacun prenant son instrument Qu'il soit à cordes ou bien avant Laisse parler son tempérament pour faire jam Comme je ne suis pas musicien Mais que vraiment j'aime ça Je rythme en frappant dans mes mains Quand on est dans cette ambiance Les mots n'ont aucune importance Le principal c'est que ça balance Pour faire une jam Yabarabidoum di barabaram Paerapapabarabaram Mouillé qu'au déclin me tombe un jour de mai Où la nuit me pesait pour vivre ma vie Des sens qui m'oppressent J'ai tout quitté sans chagrin ni regret Puisque les voyages forment la jeunesse Aux gens curieux, j'ai répondu Destination inconnue J'ai pris le premier train qui partait le matin Par hasard d'entrée, elle avait suffi très bien Comme le destin vit sur moi gentiment Elle était justement dans mon compartiment Le train en roulant faisait un vacarme infernal Sur la banquette en bois, on était plutôt mal Mais quand j'ai pris sa main parlant avec douceur Plus vite que le train allait mes battre mon cœur D'un temps charmant à peine au cœur À un instant, j'ai pris son cœur Tu proposais fort galamment Venez avec moi au wagon restaurant Sous le premier tunnel très tôt je les serrai Sous le second tunnel un baiser fut volé Puis nous sommes descendus dans une gare inconnue Pour cacher notre amour dans un petit coin perdu J'aime Paris au noir de mer Quand les beaux jours renaissent Qu'une nouvelle jeunesse S'empare de la vieille cité J'aime d'arrayonner, j'aime ma Paris au mois de mai. Quand l'hiver le délaisse, qu'une soleil caresse, se veut-toi à peine éveillé. J'aime sauter sur les places, dans les rues je passe, c'est ma peur des muguets qui chassent, les vents qui passent. Il me plaît à me promener Par les rues qui se profilent À travers toute la ville J'aime Paris au mois de J'aime sortir sur les places Dans les rues où je passe Ce parfum de muguet que chasse Le vent qui passe Il me plaît à me promener Par les rues qui se profilent à travers toute la ville J'aime Paris au mois de mai On t'aurait pas ça spécifiquement Դուք կգրավեք աշխարհը, քանի որ հուզում եք, Շարլ Ազնավուրին ասել է մյուս հայտնի ֆրանսիացի Շարլը, Շարլ դե Գոլը, նա պոետ է, նրա ձայնը ժողովրդի ձայնը, մեր միջի պոետն է, ամենամեծ արվեստագետն ու արտիստն է, ասել է Լայզա Մինելին, առաջարկում եմ հետևել Շարլ Ազնավուրի կենսագրության մասին մեր անդրադարձի առաջին հատվածին։ Que nos cœurs ont crié, de mots tremblés, de larmes soulignées, dernier recours de joie désharmonisée. Շարլ Ազնավուր, նա արդեն 87 տարեկան է, գաղթական հայերի որդին աշխարհի ամենահայտնի ֆրանսիացիներից է։ Նա երգեց կյանքն ու սերն այնպես, ինչպես զգում էր, ու ոչ ֆրանսիական աշխարհի համար խիստ դասական ոճը, ոչ կարճասակը չխանգարեցին նրան գրավել աշխարհի ամենագեղեցիկ կանանց ու աշխարհը։ Մտերիմներն ասում են նա քչախոս է ու փակ, փոխարենը խոցելու աստիճան բաց է ու ռոմանտիկ նրա երգը, բանաստեղծական տողը։ Ողջ կյանքի ընթացքում նա գրում ու երգում է ֆրանսերեն, աշխարհը վայելում է նրա երգերը ֆրանսերեն,
հաճախ անգամ չկարողանալով հասկանալ բառերը։ Ազնավուրի անձնական կյանքի մասին շատ բան հայտնի չէ, նրա սերերն ու սիրավեպերը նրա կանայք երբեք հասարակության լայն շրջանակներին չեն ասել։ Հայտնի է, որ նա 3 անգամ է ամուսնացել, ունի 5 երեխա, բայց անհերքելի է։ Մեծ շանսոնիեի կյանքի ու ստեղծագործության վրա ամենահաստ հետքը թողած կինը եղել ու մնում է Էդիթ Պիաֆը։ Սովորական մի հանդիպումը դարձավ երկար ու բարդ հարաբերությունների 8 տարի։ Ազնավուրը երգեր էր գրում Պիաֆի համար, նրա քարտուղարն էր, վարորդը, օգնականը, ինչպես ինքն է ասում, բաժակի ընկերը։ Դա այն տարիներին էր, երբ Ազնավուրը էժանագին կաբարեների երգիչ էր։ Ընկերոջ Պիեր Ռոշենի հետ երեկոները կատարում էին իրենց ստեղծագործությունները։ Մի այդպիսի երեկո էր, մի կաբարե պատահաբար մտնում է Պիաֆը, ողջ գիշեր նրան խմում են և խոսում, իսկ լուսադեմին Պիաֆն առաջարկում է Ազնավուրին իր հետ գնալ Ամերիկա։ Շարլն ասում է, փող չունի Պիաֆը, թե իսկական տղամարդը կգտնի, և Շարլը գտնում է։ Նրանց միությունը ցնցում է բոլորին։ Ինչ է Պիաֆը գտել նրա մեջ, հարցնում են իրար։ Իրեն է գտել, հաճախ պատասխաններ էին լսվում։ Երկուսն էլ ֆրանսիական չափանիշներով գեղեցիկ չէին, ցածրահասակ, ինքնավստահ, բայց միևնույն ժամանակ այնքան տաղանդավոր։ Մեծ քթի համար հատկապես շատ էին ծաղրում Շարլին, ուր է ուզում հասնել այդ փոքրիկ հայը, ասում էին։ Պիաֆը ստիպում է Ազնավուրին գնալ պլաստիկ վիրահատության։ Շարլը փոքրամարմին հիվանդոտ երեխա էր։ Նրան չէր հետաքրքրում փողոցը, տարվում էր կինոյով, ուր հաճախ էր հայրը տանում։ Բայց սկսվեց պատերազմը, ուր կամավոր մեկնում է հայրը, ընտանիքի հոգսը թողնելով նաև Շարլի վրա։ Ինչ որ բան վաստակելու համար Ելիսեյան դաշտերում թերթև վաճառում, առևտուր անում շուկայում, երեկոները խաղում մանկական թատրոնում, երեխաների պիեսներում։ Երգում եմ այն մարդկանց հետ, ում դուր եմ գալիս, և ովքեր ինձ են դուր գալիս։ Ընդհանրություն կա, երբ զգում եմ, որ մարդը, ում հետ ուզում եմ երգել, ուզում է երգել ինձ հետ։ Չեմ ցանկանում, որ պատճառը զուտ կոմերցիոն հետաքրքրությունը լինի։ Հիմա Ազնավուրը դուետներ է նախընտրում, երգում է, ում հետ ինքը կուզի, և նրա երգերն ու նրա հետ երգելը աշխարհի առաջին մեծության աստղերի համար պատիվ է, եթե ոչ ավելին։ Մի ժամանակ, սակայն, երաժշտական քննադատներն ու լրագրողները համառորեն չէին ընդունում նրան։ 50-ականներին ֆրանսիական մամուլը դաժան էր, 160 սանտիմետր հասակը միշտ ուշադրության կենտրոնում էր։ Քննադատում էին դողացող ձայնը, ձայնի տեմբրը, նորաձև էին սիրո մասին պարզունակ երգեր, նույնի արթային երգերի ողբերգական նոտաներ էին նրա երգերը կոչում։ Վերջապես բախտը ժպտում է 1954-ին, առաջին լուրջ պայմանագիրն է ստորագրում, եվս մեկ տարի ու Փարիզը նվաճված է, 3 շաբաթ շարունակ լեփ-լեցուն դահլիճ Օլիմպիայում, Եվրոպայի ամենահայտնի համերգասրահում։ Փոքր հասակի անսովոր ձայնի ու բեմական պարզ պահվածքի, մենության, ծերության և մահի մասին անկեղծ երգերի համար հոտնկայս ծափահարում են արդեն նրան Միացյալ Նահանգներում։ Համերգը Կարնեգի հոլում է, դահլիճը լիքը, համերգը ցնցող, հաջողությունը համաշխարային է։ Մի ժամանակ անհասանելի ամերիկյան երկնաքերերի վրա նրա լուսանկարներն են, գրում են թերթերը, Ազնավուրը աշխարհը գրավեց սիրով։ Շարլ Ազնավուրի կյանքի ընդամենը մի հատվածն էր։ Յուրաքանչյուրս, երբ սիրում ենք ինչ-որ երգչի, հատկապես երբ խոսքը շանսոնիայի մասին է, ունենք պատմություններ նրա մասին լսած, կարդացած, ինչն է տպավորվել հատկապես ձեզ մոտ նրա մասին լսած պատմություններից կամ կարդացած։ Ասեմ, որ հայտն այն շատ-շատ ման պատմել Ազնավուրի մասին, որովհետև բնականաբար ես իրան ճանաչում եմ, ասենք սիրել եմ երգերը, ծնողներս ոնցով մեծացել իր երաժշտության տակ, բայց ինքս մոտեցել եմ Ազնավուրին այդ համերգի ժամանակ, երբ որ իր խոսքերը հայերեն լեզվով ես հասկացա վերջապես, ու բայց հայկը ինձ մի անգամ մի պատմություն էր պատմել, ես որ մի հատ կուտտամ, դու կշարունակ, ինքը մի հաղորդում էր գնացել մի ժամանակ, որ ինքը կոշիկներ։ Մի հաղորդում կա, ֆրանսիական շատ հայտնի, ուրեմն տենց երկու հումորիստ են հաղորդավարը գլխավոր, շոու ծրագիր է, և նպատակայն է, որ կանչում են շատ հայտնի աստղերի, և տենց կպնողական հարցեր են տալիս, իրոնիայով են միշտ հարցեր տալիս, ինչ-որ կեղտոտ ազնական, շատ որ, ասենք, պետք չի ոչ մի կոմ, իմանում են հարցեր են տալիս, և այլն, և
շատ հայտնի ծրագիր։ Ազնավուրին կանչել են եւ նոր որ ասում եք 1.60 սանտիմետր բոյ, այդ մեկը այդ հաղորդավարը ասեց կրունկները հակել հաճախ, որ միշտ բարձր ասել, կրունկները դելի կաբլուկները դելի հակել ես։ Ազնավուր, ես նայել եմ այդ հաղորդումը, հայ հորս հետ ենք նայում, ասես նայեց ազնավուր ու աուդիտորիա կա շատ մեծ նստած բան նկարումների ժամանակ այդ հաղորդավարին ասես, հեսա նայի կոշիկս, հաղորդավարը ասես կռացավ որ նայի, մեկի ազնավուր ասես տեսա կզծրեցի, իմ դեմ չոքեց, բոլորը վերկացնում ծավտեցի, դա ոնց փրացրեց էլի ամիշ։ Ու ընդհանրապես իք շատ լավ իմաստով խորամանկ տենց շուտ արագ կողնորոշվող մարդու հեղինակություն ունի ֆրանսերեն։ Արդյոք եղել է ներկայգտնվել նրա համերգներին ու ի՞նչ աուրա էր դահլիճում, ի՞նչ է այդ պահին կատարվում հանդիսատեսի հետ։ Ես երկու անգամ բախտ եմ ունեցել, մեկը 80 ամյակին, մյուսը 85 ամյակին։ Գիտեք ոնց է, որ ասենք լսում ես տանը, էլի ազում ես, բայց երբ մտնում է բեմ ու դահլիճից այդ ամենը լսում, լրիվ ուրիշ է։ Մտնում ենք այդպես էլ 1.60 բոյով 4000 հոգի, այսինքն էլ վերջ, միջև իրա մտ ամեն ինչ շարժում եւ ինքը օրինակ երկելուց երբեք այդպես մեծ շարժումներ չան, կամ ամբողջ երկիրը մի հատ ձեռը սենց անի եւ վերջ, ցաղ դալիճի իրանն է։ Շարլ Ազնավուրը ասում է, որ երգչի համար, կատարողի համար ամենակարևորը ձայնը չէ, ամենակարևորը կատարումն է, առանձնացնում է ձայնն ու կատարումը։ Կա ինչ-որ մի ժեստ, ձև, որ կուզեիք նաև ընդօրինակել, թե կուզ, եթե օրինակ Գևորգը դուդուկ է նվագում ու ոչ թե երգում է։ Ընդօրինակելը դե պարզ է, ես չեմ կարող, որովհետև ես արտիստիկի միջոցով եմ, էլի արտադրում եմ ամեն ինչը, բայց մեկա Շարլ Ազնավուրին թեկուզ ամեն մի շարժում, ամեն մասնիկ, եթե ուշադիր նայենք, հա, կամ եթե մենք մեր վրա վերցնենք, դա ամեն այդ մասնիկ շարժումը մի հատ երևի ինչ-որ երևի չէ, էլի ինչ-որ բան հաստատ նշանակում է։ Ճիշտ է, ես չեմ հասկանում այդ լեզուն, ֆրանսերենը չեմ հասկանում։ Եվ ոնց որ Իվետան ասաց, հայերենով էլ չեմ լսել այդ երգերը, երբ որ լսեմ, այդ ժամանակ արդեն որ հասկանում ես բաղը, թե երգերի մեջ ինչ են ասում, դա արդեն ուրիշ բան է, էլի։ Ես հենց արդեն չեմ ունեցել հասկանալու, էլի, այդ երգերի բաղերը, թե ինչ միտք են արտահայտում այդ երգերը։ Ամեն դեպքում դուդուկի միջոցով հրաշալի հաղորդվում է այն տրամադրությունը, որը Շարլ Ազնավուրը հենց բեմից հաղորդում է հանդիսատեսին ու առհասարակ ունկնդրին։ Շարլ Ազնավուր, դուդուկ արդեն գովազդից հետո, ընդմիջենք մեր զրույցը, հիմա Շանթի եթերում գովազդը։ Շարլ Ազնավուրը հաճախ է ասում, ես նախանձում եմ երգիչներին։ Մի առիթով, երբ հանդիպում են Իոսիֆ Կոբզոնը եւ Շարլ Ազնավուրը, Կոբզոնը հարցնում է, իսկապես դուք նախանձում եք երգիչներին, այդպիսի բան եք ասել։ Ազնավուրը ասում է, այո, ասել եմ։ Կոբզոնն էլ թե աշխարի բոլոր երգիչները ձեզ են նախանձում, որովհետեւ որևէ երգիչ չի կարողանում այդքան հասնի մարդու հոգուն, որքան դուք։ Դուդուկի նոր ընտրյալներ նախագծում նաև դուդուկով հնչեց Ազնավուրի երաժշտությունը։ Գևոր Կարապետյանը այս պահին մեզ դարձյալ այդ հաճույքը կպարգևի։ Ասեմ, որ գիտարի հետ առաջի անգամ ալինում էլ, որ դուդուկը գիտարի հետ լավ է մա, տեղում որոշեց։ Հենց հիմա որոշեց։ Գիտարի հետ դնա։ Լա բոհեմը, երկ երիտասարդության, անհոգության, սիրո մասին։ Thank you.
շնորհակալություն Ազնավուրի ամենահայտնի երգերն ու այն ամենը, ինչով զբաղված է մեծ շանսոնյեն այս պահին, մեր երկրորդ անդրադարձը նրա ստեղծագործությանը։ She may be the beauty of the beast, maybe the famine of the feast. Նա, she, Ազնավուրի ամենահայտնի երգերից մեկը, այն երգը, որի առաջ անգամ քմահաճ ու բծախնդիր ֆրանսիացիներին չհանդուրժող անգլիացիները տեղի տվեցին։ Երգը մի քանի շաբաթ հիթ շքերթների առաջատարն էր Լոնդոնում, դրա համար ոսկե, հետո նաև պլատինե սկավառակ է ստանում Ազնավուրը, այնինչ չի հաջողվել որևէ ֆրանսիացում։ По-моему, мы договорились. Говорите мне вы, когда обращаетесь ко мне. Կրակել դաշնակահարի վրա 60 թվական։ Ազնավուրի կինոյի մասին մանկական երազանքները կամաց-կամաց կատարվում են։ Սա պատմություն էր մի ժամանակ հայտնի դաշնակահարի մասին, ով ստիպված է նվագել ժանագին կաբարեում, եւ միակ բանը, որ մնացել է նրա կյանքում, իր երաժշտությունն է։ Գլխով պատին Ազնավուրի առաջին դերից հետո մինչև հիմա 5 տասնյակ դեր է հաշվում։ Նաեւ բյուրեղապակե աստղ հեղինակավոր մրցանակ դերասանական վարպետության համար։ La bohème, la bohème, nous ne mangions qu'un jour sur deux. La bohème. Երկը խելագար երիտասարդության մասինն է, հիթ է դառնում վարկենաբար, բոլորն են ուզում հիշել, թե որքան երիտասարդու անհոգ էին, պարս, անկեղծ, ապրած ու կրկին ապրվող բեմում, և այսպես ամեն անգամ։ Ստինգի միջնադարյան դղյակում ձայնագրություն է, սերն ինչպես ամեն օր, վերջին շրջանում Ազնավուրի կյանքում ճամփորդություններն են եւ դուետները։ Գոհեմ, քանի որ կարևոր է արդյունքը, կարևոր չէ ինչ եմ ես ուզում կամ ինչպես, գլխավորն այն է, որ հաճույքով եւ հաճելի բան ես անում։ Մեկ ալբոմի փոխարեն դուետների երկու ալբոմ ստացվեց՝ անգլերեն եւ ֆրանսերեն։ Այդ նրանք ուզեցին երգել ինձ հետ ֆրանսերեն, աշխարհի ամենահեղինակավոր անունները։ Հուլիո Իգլեսիասին եւ Ազնավուրին երկար տարիներ մրցակիցներ էին համարում, այսօր նրանք միասին երգում են։ Հեքիաթային մարդ է, նրա աչքերում եւ տառապանք կա եւ բարություն։ Ունի արտիստին հատուկ բոլոր հատկանիշները։ Նա միանշանակ 20-րդ տարի ամենամեծ արվեստագետն է։ Ես պաշտում եմ նրա երգերը, միշտ ապրել եմ նրա երգերով, ծնողներս են ապրել նրա երգերով։ Այնինչ անում եմ, միավորում է սերունդերն ու ազգությունները, ասում է աշխարհահռչակ շանսոնյեն, բնավ չմտածելով հանգստանալու մասին, եթե միայն համերգաշրջանների ընդմիջումների ժամանակ։ J'ai glacé mes pleurs. Vous sentez à présent, mes 20 ans. Հայկը ֆրանսերեն գիտի, պարզ է հասկանում է։ Իվետա, ֆրանսերենի տիրապետում ես։ Je ne sais pas parler français. Հասկանում ես։ Չէ, ֆրանսերեն չեմ հասկանում։ Ու հենց Ես դա մի բանը հասկացա ինչ-որ։ Բանը ես եմ գիտեմ։ Բայց Ազնավուր հասկանալու խնդիր կարծես թե չկա։ Այս դա է գաղտնիքը Ազնավուրի, որ ինքը երգում է ֆրանսերեն, մի լեզվով, որ ասենք շատերը չեն հասկանում։ Բայց մեկը բոլորին, ով որ լսում է, իրան թվում է, որ ինքը հասկանում է, ոչ թե թվում է, ինքը հասկանում է, լեզուն կապ չունի, որովհետև ինքը իր հոգին է ներդնում։ Երբ որ ես երգեցի հայերեն տարբերակը, Թուրավյանի թարգմանած երգերը, Ազնավուրի երգերը թարգմանած, ես իսկապես հասկացա, որ
չհասկանալով շատ ճիշտ եմ հասկացել երկերը, որովհետև շատ խորի իմաստով այս ուղիղ իր հոգուց ամեն ինչ գալիս։ Բայց ես այստեղ մի բան եմ ուզում պատմում, Զենա ջան, շատ հետաքրքիր ազնվոր երկերի հետ կապված երկի վետա հետ խոսում ենք, ուրեմն ազնվոր մի երկունի, որը գրել է 73 թվականին, ես նրա մասն եմ պատմում, թե ինչ ենք մենք հասկանում և ինչ են իրականում երկում, մի քանի երկա, որ մարդիկ լրը ուրիշ բան են հասկանում, 73 թվականին ազնվոր երևի համաշխարհային մասշտաբով առաջին երկիչն է, որը գրեց երգ համասեռամոլականների մասին, որ շատ ընդունված, շատ սիրված, ինքը շատ գեղեցիկ երգ, առանց սեռական օրենքների հետ կապ չունեցող, ինքը շատ գեղեցիկ երգ է, տխուր մարդու կյանք է մի խոսքով, և շատ բում արեց, թե քննադատություն, ասում ինքը երգում, ասում անկերներս, ասում են շարժ են կարողա օրենքների հետ փոխել, ասես ինչ երգեր ես գրում, և այլն, բայց դրա շնորհիվ այսօր ինքը ասենք, եթե 40 համերգ է տալիս 4000 տեղանի դալիճում, 7% հաշվեց միշտ համասեռամոլական, այս շատ տխուր գեղեցիկ երգ է, և այդ երգը բոլորը միշտ հասկանում, թե սիրո մասին է, բան, այտենց այս երգը նվիրեմ ընկերու հուզված, բայց լրիվ ուրիշ բանի մասն է, այդ մի հատված է այդ երգի, այդ դաշտից ժապիտը սրավեք մամոն դազան թխեվի հապախտեմ ուսաղազատը, շատ տխուր երգ է, այտենց ինքը տխուր մարդու, և ինքը երգում է միցը առաջի դեմքից, եկում չի ասում մի տղա բան, ինքը առաջի դեմքից եւ միցը այտենց շարժումներն է շատ արտիստիկ, ինքը գտել է էլի կերպարով է երգը, դարպես շարժումների մասին ազնարի պետք է խոսել, որ տողերը, որ կարդացիր քիչ առաջ, երկը պատմություն նրա մասին է, որ կերպարը երկի սիրարվում է մի խուլի համր աղջկա, և երկերու ժանակ ազնավոր ժեստերով նաև ցույց է տալիս ամբողջ երկը, և նա պատմում է դրա համար մոտ երկու ամիս համառորեն աշխատել է անդհատ, որպեսի կարող նույն երկը այդ իր ամենահայտնի ժմվա Էդեժա համոդել հավի շանդի ֆապիգո կնա, նույն այդ երկը շատ ընդեղ առաջին տարբերակները շատ շարժումներով է, ինքը դա արտիստիկ կյանքի արտիստիկ կոշիկներն է ակրում տենց ջինսերի վրա։ Իդեպ շարժումների մասին Միացյալ Նահանգներում առաջին համերգից առաջ ամենաշատը Շառլ Ազնավուրը ըստ հուշերի անհանգստացել է հենց իր շարժումների համար, նրա համերգների ժամանակ շոու չկար, ինչին սովոր էր ամերիկյան հանդիսատեսը, կային միայն նրա շարժումները, ու երբ դահլիճը ոտքի է կանգնում ու սկսում է հոտնկայս ծապահարել, հետո կուլիսներում ասում է փաստորեն իմ շարժումները նաև այստեղ ինձ փրկեցին։ Ես շատ յուրահատուկ են շարժումները, շատ դիպուկ, ցենց արագ խիստ միտսակ, շատ ճիշտ եմ կամ հակառակը, շատ մեղմ, ինչ որ ցենց ռոմանտիկ շարժում։ Իվետա ասաց հայրեն երկերի մասին, առաջարկում եմ այս պահին այդպիսի մի հայրեն երկ, շատ մարդիկ, ովքեր համերգին ներկա չեն եղել ձեր, հաստատ չգիտեն, թե ինչպես է հնչում հայրենով Շառլ Ազնավուրը, օրինակ ես ու Գևորգը, մի փոքր հատված, մի փոքր հատված, հատվել են իմ կյանքի դռները, հաշված են իմ վերջին ժամերը, մնում է երգն այս ընդունել, սիրուց մեռնել։ Շնորհակալություն, եղել է արդյոք մի պահ, որ մտածեք, այ ես հենց այս երգը կուզեի երգել ու նրա հետ։ Նկանաբար, երբ որ ինձ տվեցին այդ երգերը համերգի ժամանակ, ես մտածեցի, որ ես դեռ շատ պատրաստ չեմ այդ երգերին, բայց երբ որ երգեցի ու ոնց որ փորձեցի ազնավորական մոտեցում, իրան ձևով մոտենամ, հոգով մոտենամ, ես հասկացա, որ իրանք լրիվ իմն են, ինձանով եմ արել ու բնականաբար մեծ ցանկություն կներ այդ մարդու հետ այդ երգերը երգել, դա մնում է երազանք։ Ես էլ նույնը, երբ որ ես կատարեցի դուդուկով, ընդհանրապես միշտ երազել եմ, որ կատարումից հետո թեկուզ մի փոքրիկ ֆրազ, հա, ինչ-որ մի շատ փոքր ֆրազ, իր այդ, եթե ես բեմում լինեմ կամ ինչ-որ մի տեղ, երբ որ ինքնա երկի, ես նվագակցեմ իրան, դա կլինի իմ, ոնց որ իրեն ասած, իմ երազանքներից մեկը, որը ես երազում եմ, շատ եմ սիրում, շատ կցանկանայի լինել։ Հայկը եղել է Շառլ Ազնավուրի համերգներից երկուսին, դա թաշկինակ էլ ունի, հա, ոնց է, թաշկինակ ունի, քիչ առաջ պատմում էր, ինչպես հաջողացրիր թաշկինակ, ուրեմն 81-ի համերգներ, թաշկինակ ասեմ, քիչ առաջ կադրում տեսանք, լաբոեմ երգը, ինքը կերպարը նկարիչ է, նկարիչները գիտեք, նկարում են թաշկինակի վրա վրցինը մաքրում են, նոր գույն են ընտրում եւ էլի նկարում, իհետ ինքը խաղալու ցենս լաբոեմ ցենս բան անում, վերջում այսպես է ինքը վերջացնում, ինքը ասում է Aime ça ne veut plus rien dire du tout. Il y a juste le bam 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 bam
միջև արդեն երկի սկզբից մի 45 հոգի էլ սպասում էր, կսելու, որ ինքը բռնի։ Բայց այդտեղ ինձ օգնեց իմ հայի խորամանկությունը։ Երբ այդ երաժշտությունը սկսեց, ես էլ կանգնած եմ, խոստացել եմ մամայիսն վիրել այդ թաշկինակ, ինքը շատ-շատ էր վազել, այնպես որպես սուվինը։ Հենց սկսեց այլ տան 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 պա բա բա բա, այս ֆրանսիացիները ձեր ժամը սկսեցին այնպես տա ռա ռա ռա, սկսեցին ծապտալ տակը։ Ես էլ կանգնել եմ հայավարից, գիտեմ էլի չեմ, բաց չտուն եմ նայում։ Այդպես էլ ծապ թռա օդից բռնեցի, բայց չհասցրեցի դեպի ինձ քաշել, ձեռքս կպավ բեմին։ Այդ ձեռքս որ կապավ բեմ, ինձ թվաց ես ջունգլիում, ցած 45-ը ձեռքս ես քաշել ինձ։ Քաշեցի խփելով, բայց ես փոքեցի, Մայքլը այդ թիկնապահը հաստատ ինչ-որ իա ծանոթի համար ինքն ասում էր, ցույց մի հատ այն թող ասում, ասում չեմ թողի, խփեցի, ինչ մեր կստացեմ, խփեցի դեմքին, բրտեցի ու վազելով փախա մեջը։ Հայտնի է։ Ահա մի քիչ պատրել էր թաշկինակը, բայց հիմա մեր տունը տենց պատվավոր պատի վրա ազնվորի նկարի կողքը կապած է, ու այդ շատ գեղեցիկ է, որտեվ թաշկինակը նաև ստորագրած է, կարած, կարարած, ստորագրած է հենց ազնվոր 90-ամյակի նվիրված։ Երկրորդ համերգին որ եղել եմ 85-ամյակն էր, էլի տենց մի քիչ ճիշտ ասած զգացում եմ որ ծերացել եմ մի քիչ, բայց ինքը չի թաքցնում երբեք, որ ինքը տես չի գալ, էլի 40 տարեկան առողջ թղամարդ բան։ Տես բան չունի ինքը։ Վերջին համերգից հետո Արմեն Ջիգարխանյանն ասաց, ես զարմացել էի, բեմ դուրս եկավ 85 տարեկան տղամարդ, պատմեց իր 85 տարիների կյանքը, ու մենք բոլորս նրան հասկացանք, նախնդիր չուներ ասելու, թե ավելի երիտասարդ է։ Շատ շատ աշխուշ կյանքը ապրում։ Մի անգամ իր հարցը զրույցն ես մեկը նայեմ էի 3 ելույթի համար 35 ժամ, ասենք մի 3 օրվա մեջ, 4 օրվա մեջ, 35 ժամ ինքնաթիռով թռիչներ էր կատարել, ասենք Բրազիլիայում 2 երկ, հետո Նյու Յորքում ինչ-որ մի համերգի վերադարձ դեպրես, ասենք 85-ը տարեկան մարդու համար։ Ազնավուրի եւ Հայաստանի կապի մասին կշարունակենք արդեն զրույցը գովազդից հետո, այս պայն Շանթի եթերում գովազդ է։ Երկեմ Զենա ջան։ Հայկը երկում է։ Ես նոս պետք է նորակ։ Երկեմ Ազնավուրի մի երկունի ինքնակենսագրական, նույնպես Պերճ Թուրաբյանը թարգմանել էր հայերեն, հայրս էր երկում համերգի ժամանակ, իր կարիերայի մասն է, այսպես ասած, երկը աշխատեցի, տանջվեցի տարիներ, օր ու գիշեր եւ այլն, եւ պատմում է թե ճանապարհին ոնց ինքը հաճախ մոռանում էր կամ հետևներ գցում իր սերերը, իր ընկերները, իր խնդիրները եւ այլն։ Երկը դրա մասն է, թե ինչպես նա դարով հայտնի։ Ժետ խավայե դեզանե սան ռեպի ժուր է նյուի պուր ռեսի Pour gravir les sommets, en oubliant souvent dans ma course contre le temps, mes amis, mes amours, mes emmerdes, accord perdu, j'ai couru assoiffé, obstiné vers l'horizon. L'illusion vers l'abstrait, en sacrifiant souvent dans ma course contre le temps, mes amis, mes amours, mes emmerdes. Mes amis étaient pleins d'insouciance, mes amours avaient le corps brûlant, mes emmerdes aujourd'hui quand j'y pense. Avait peu d'importance, et c'était le bon temps, le temps des canulars, le temps des pétards, le temps des folies, des orgies, les jours du bac, le cognac, le refrain, bam, bam, bam. Tout ce qui fait, je le sais que je n'oublierai jamais. Արդեն բարձր էր, բարձր չէ։ Մեզ ամի, մեզ ամու, մեզ ամերդը, բանֆրի բան։ Հայեմ երակներումս հայկական արյուն է հոսում, բայց ծնվել եմ Ֆրանսիայում, այսինքն մի կողմս ֆրանսիական է։ Դե եկեք ու ինձ ասեք, թե ես ով եմ, Շարլ Ազնավուրն է մի առիթով սա ասել։ Ծանոթանանք առաջարկվող տեսանյութով Շարլ Ազնավուրի, կամ հիշենք ավելի ճիշտ Ազնավուրին որպես հասարակական գործիչ ու հայ։ Lorsque l'on tient entre ses mains cette richesse. Մեղմ Թավշյաձայնը շատերին էր ծնկի բերել։ Երկաթե վարագույրից այս կողմ, սակայն միայն այդ մասին շշուկներն ու լեգենդներ հիշեցնող պատմություններն էին։ Բայց իրական լեգենդը 1964-ին էր։ Հայաստանում առաջին անգամ պետք է հնչեին Շարլ Ազնավուրի կենթանի կատարումները։ Տոմսեր գտնել գրեթե անհնար էր։ Համերգասրահի միջանցքներում անգամ կանգնելու տեղ չկար։ Հիմնական տեղերում պարտիայի ներկայացուցիչներն էին։ Ազնավորը միայն մի բան էր խնդրել՝ ազատ թողնել արջևի 7 տեղերը։ Ուզում էի այնտեղ տատիկիս տեսնել, ում ինչ այդ չէի ճանաչում։ Ուզում էի ծանոթանալ նրա հետ։ Նա այդ ժամանակ արդեն 96 տարեկան էր։
Տատի ծափերը չէին դադարում, չէին չորանում աչքերից թափվող արցունքները։ Շանսոնյեն ծնկի իջավ ու տատին փոխանցեց թաշկինակը։ Ֆրանսիական միջավայրում ծնվել, մեծանալ ամենևին չէին կտրել նրան հայկական արմատներից։ Հայրն ու մայրը, Միքայել և Քնար Ազնավուրյանները, Փարիզ էին հասել Ստամբուլից 1915-ի կոտորածների օրերին։ Գաղթական ընտանիքում ծնված տղային հեշտ ճանապարհ չէր սպասում։ Ճանապարհը դժվար էր, բայց կայուն։ Շահնուր Վաղինակ Ազնավուրյան, ահա այսպես էին նրան անվանել ծնողները։ Նմանանունը պարզապես անհասկանալի էր ֆրանսիական միջավայրի համար, բայց անուն փոխել գուցե ոչ ոքի մտքով չանցներ, եթե չլիներ Փարիզի քաղաքապետարանի աշխատակցի անկեղծ զարմանքը։ Երբ նրա հայրը եկավ որդուն գրանցելու, ուզում էր հայկական անուն դնել՝ Շահնուր Վաղինակ Ազնավուրյան։ Պատկերացեք քաղաքապետարանի այդ ժամանակվա աշխատակցի դեմքը, որ զարմացած հարցրեց. «Շահնուր, ի՞նչ է նշանակում Շահնուր»։ «Դա անուն չէ, պարոն, դա ֆրանսիական անուն չէ, գուցե նրան Շարլ անվանեք»։ Այդպես նա դարձավ Շարլ Ազնավուր։ 88-ի սպիտակի երկրաշարժը ցնցեց ոչ միայն Հայաստանը։ Դեկտեմբերյան այդ օրերը ծանր էին նաև ֆրանսիացի մեծայի համար։ Մի քանի շաբաթ անց նա Հայաստանում էր, հուզմունքը թաքցնել չէր հաջողվում։ Հայրը հուզմունքից լաց են լինում, բայց երբ լաց են լինում, ոչինչ անել հնարավոր չէ։ Այնպես որ չնայած հուզմունքին, իրեն ու ուրիշներին էլ կոչ էր անում ուժեղ լինել, քանի որ անելու գործ շատ կա։ Հենց այդ ժամանակ էր, որ նա ստեղծեց Ազնավուրը Հայաստանին բարեգործական հիմնադրամը։ Տարիներ շարունակ այդ հիմնադրամի միջոցով հավաքագրված գումարների հաշվին տներ, դպրոցներ ու հիվանդանոցներ կառուցվեցին։ Հենց այդ ժամանակ էր, որ նրա ջանքերի շնորհիվ 90 կատարողներ ու դերասաններ հավաքվեցին ու ձայնագրեցին «Քեզ համար Հայաստան» երգը։ Տասներեք շաբաթ շարունակ այս երգը զբաղեցնում էր ֆրանսիական հիթ շիքերթի առաջին տեղը, մոտ 2 միլիոն ձայնասկավառակ վաճառվեց։ Երկրաշարժից հետո Շառլ Ազնավուրը հաճախ է Հայաստանում լինում։ Նրա վերջին համերգը 2006-ին էր, մեկնարկ դառնալով Հայաստանում Ֆրանսիայի, իսկ Ֆրանսիայում Հայաստանի տարվա բացման համար։ Հանրապետության ԼԵՊ լեցուն հրապարակում նրա ունկնդիրների թվում էին նաև Հայաստանի ու Ֆրանսիայի նախագահները։ «Ինչպես ինձ ընդունեցին? Լսեք, ես իմ տանն եմ. Կարծում եք մեր տանը ինձ վատ կընդունեին»։ Ազնավուրի ընտանիքում միայն Շանսոնյեն չէ, որ երգում է։ Երաժշտական ունակությունները ժառանգաբար նաև դուստրերին են անցել։ Նրանցից մեկը Կատյան, որ հետ երգելու հնարավորություն ուներ հենց 2006-ին Հայաստանյան համերգի ժամանակ։ Կատյան ինքն է խոստում անել, որ հոր հետ երգելու հնարավորություն ստանալ ամենևին էլ հեշտ չէր, իսկական քաստում էր անցել։ Նրա մյուս դուստրը Սեդա Ազնավուրը Հայաստանում համերգով եղել ընդամենը 1 տարի առաջ։ Սովորաբար հոր երգացանկում գլխավոր տեղը ֆրանսերեն երգերն են զբաղեցնում, բայց հոր ու ապակ դստեր դուետը իսկական հայկական է՝ Ծայատ Նովա։ Երեք տարի առաջ էր, որ Շառլ Ազնավուրին շնորվեց Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Նրա անունով է կոչվում Երևանի հրապարակներից մեկը։ Տարիներ առաջ Գյումրիում Աստղի հրապարակում կանգնեցվեց նրա արձանն ու հրապարակը վերանվանվեց նրա անվամբ։ Քանդակի հեղինակը մինչ այժմ էլ հիշում է, թե ինչպիսի ոգևորությամբ էին այդ օրը գյումրեցիները դիմավորում նրան։ «Երբ որ բացում էին կարծան, ասավ, առաջի անգամ ժողովրդի առաջ պիտի հանվին»։ Ասում է, «Աստված տվավ էս արևով օրը, որ հոստեսա ամբոխը»։ Մեծ ամբոխ էր այդ բացման ժամանակ։ Արդեն վաղուց է, որ Շառլ Ազնավուրը Հայաստանի մշտական ներկայացուցիչն է ՅՈՒՆԵՍԿՕ-ում և միջազգային այլ կազմակերպություններում։ 2009-ից նաև մեր երկրի դեսպանը Շվեյցարիայում, բայց անկախ նրանից, թե հատկապես որ երկրում ու որ կառույցում է Շառլ Ազնավուրը զբաղեցնում դիվանագիտական պաշտոնը, վաղուց ի վեր ոչ միայն հայերս նրան համարում ենք մեր դեսպանը ամբողջ աշխարհում։ Քրիստինե Ալագուլյան, Վարդու Յարզումանյան, Առավոտը Շանթում։ Եղել են դեպքեր, որ ինչ-որ տեղ Հայաստանը ներկայացնելիս, Հայաստանի մասին խոսելիս, ասեք, այ Շառլ Ազնավուրը հայ է, ու ճանաչեն միանգամից, թե դուք որտեղից եք։ Ոչ
Եղել են շատ են եղել այդ դեպքեր, որ համերգներով գնում ենք, ասենք, եվրոպական տարբեր երկրներում, համերգներ եմ տվել ու ասենք, որ հենց առաջին իմանում են, որ հայտարարում էին, ասենք, Արմենիա, բեմ ենք բարձանում, ասենք, որ նվագում էինք, որ իշնում էինք, ասենք, գալիս էին, ասում էին Շարլանզնավոր, ասենք, են հայ է, էլի, ճանաչում էին իրան միանգամից, ու ասենք մենք դրանով հպարտ ենք ու շատ մեզ լավ ենք, ես ինքս ինձ շատ լավ էի զգում, որովհետև Շարլանզնավորը մեր մեջ մնայուն լեգենդա, որ իրան չենք մողանամ հաստատ։ Ու կերքեք, շարունակելու եք երքել։ Ես օրինակ պետք է միշտ պետք է նշվի, որ ընդհանրապես հայ մարդու կերպարը հայ մարդ շատ բարձր է պահում, շատ, երբ հային ճանաչում են Ազնավուրով, այդ մեծ բան էլի, այսինքն, եւ վատ է, որ վարկաբեկվում են հայ մարդու կերպարը, որտեղ միշտ շատ բարձր է պահել, իր մի խոսքը շատ մեծ կշիռ ունի։ Երկել ես միշտ ասա, պարտորեն եմ, միշտ Գերմանիայում ինձ վրա ասում, որ երկրից ես, ասում հայ եմ, միշտ ասում, Ազնավուր, ռադիո Երևան։ Ու որ ինչ որ ժամանակ 5-0 Սիս մասիս։ Չէ, որ ժամանակ 5-0 կրվել են հայերը։ Ես մեծ բախտ ունեցա, սուպերստարը եպ ավարտվեց, առաջին մեր մեծ համերգ, որ եղավ համալիրում, ես երկեցի մեկ որեքումի Ազնավորի ինվիդամուղները Թեհրան 43-ում, Ֆրանսիան եւ որ երկեցի, շատ հետիմ երջանկության օրերից էլ ամենա։ Եվ մեկ էլ ես միշտ աշխատում երգել Ազնավոր, շատ եմ սիրում, այս ներկայացումը, որ ես խաղում եմ, Իմիջելոս Տիկնիկայի թատրոնում հունիսի 6-ին հումորային երաժշտական մոնոներկայացում, համեցեք, Արտը Բասը չթողեցելի, այդտեղ ինքը մեծ շատ գեղեցիկ երգ ունի, որ Իգլեսիասի հետ նոր տեսանկյունով երգում է միասին, այդ քսեթ խիստը վնիզին ինչ տխուր է Վենեցիան, տենց է կոչվում, երբ էլ սեր չկա, ես տենց հայերեն ադապտացիա եմ արել, թեման պահել եմ երաժշտությունը, բայց բառերը փոխել եմ։ Շնորհակալություն, շնորհակալ եմ, որ այս առավոտ միասին հիշեցինք ու խոսեցինք անընդհատ Ազնավուրի մասին, մինչև այսօր վաճառվել է Ազնավուրի շուրջ 100 միլիոն ձայնապնակ, ամերիկյան Թայմ հանդեսի հարցումներով 149 000 ձայնով նա ճանաչվել է դարի արվեստագետը, մարդ, որի ժամանակակիցը բոլորս ենք։ Իվետան երգի մի երգ, որը հայերեն է։ Այդ մեկա, երգի։ Որ նոր երգ փորձում ենք։ Այս այդ համերգից հատված է, որը երգել Իվետան, հանցատեսին հաստատ հետաքրքիր կլինի հայերեն։ Այսօր այսքանը առավոտյան շանթում։ Փակվել են իմ կյանքի դռները, հաշված են իմ վերջին ժամերը, մնում է երկնայս ընդունել ուց մերնել, դրվել է վերջին դատաստանը, սերն է միակ իմ ապաստանը, եվ շուրջոտ մութ է եվ անել, սիրուց մերնել, սիրուց մերնել, թոնել ամեն ինչ մեր ետևում, տանել այն ինչ քեզ է պատկանում, տանե միայն այն ինչ մեզ է պատկանում, դու աշուն ես, իսկ ես գարուն է, դու տենչում ես, իսկ ես տրվում է, մնում է ինձ իմ ճամփան անցնել, սիրուց բեռնել։ Ուրախ, որ ակորդով ավարտենք էլի։ Շնորհավոր Ազնավուրի ծնունդը, մեր էներգետիկ դաշտով նրան ցանկանանք այստեղից Փարիզ երջանկություն եւ առողջություն ամենակարևորը։ Հաջողություն։ Ստեսություն։